չէ քաղաքվել այսօր։ Մենք քաղաքվել ենք այստեղ Արցախի ճորոխներ, բայց 10 շենք համարին քանրակացրան նա եղել։ Այստեղ հիմա չի գիտենք ինչ է կատարվել, թեև հինգ ուսումնարան ունենք մենք 3 հարկանի, նայել են դարձել 10, նա 10 շենք են ինչ որ դարձրել, չգիտեմ, բայց անձնագրերում թեև հինգ ուսումնարաններ ա բոլորը խփած, իսկ մերը 10 շենք ա խփած։ Հիմա չգիտենք ինչու՞մ ա կայանում խնդիրը, ինչ 2007-ից 9 թվականները տվել են ճիշտ վթարային 4-րդ աստիճանի, ընդ որում շենքը արդեն 2-3 անգամ ամրացած ա եղել, մինչ 2007-2009 թիվը։ Դրանից հետո հիմա չգիտենք ում դիմենք, ինչ անենք, մեզ ասում են ձեր շենքը 3-րդ աստիճանը, մենք գիտենք 4-րդ աստիճանը, որովհետև 2009 թվականին 4-րդ աստիճանը եղել։ Իսկ հիմա մենք քաղաքապետարանի կայքից փուխտ ենք ձեռք բերել, որ գրված է 2016 թվականի մարտի 1-ի դրությամբ վերաբնակեցվել է Արցախի 4-րդ նախանձ 10 շենք հանրակացարան, ընդ որում հանրակացարան, այնտեղ միայն մերն է, այնտեղ կան շենքեր, բայց կան համարներով 10-1, 2, 8 շենք ունենք եւ 10 շենքը թիվին ուսումնարանը կարող է սարքատեն 10 շենք, բայց ոչ հանրակացարան։ Իսկ հիմա փաստորեն հանրակացարանը գնացել է, շենքը մնացել է մերը, դարձել է մերը շենքը։ Ընդ որում մենք արդեն 13 թվականի վերջում պիտի վերաբնակեցված ունենք փաստորեն։ Գիտենք ինչ է կատարվում, ինչ է ունենք դիմել ենք քանի անգամ։ Նույնիսկ պարոն Մարկարյանը մակա գրել է, որ առաջիկայում կգան գույքագրում հաշվառում կանեն։ Պարոն Խաչատրյանն էլ եկել է շենքի վիճակը տեսել է, ասել է հնարավորինս քիչ օգտվեք պատշգամբներից, տեսել են, որ սայլակների վրա նստած են մարդիկ, մեծ մասը հիվանդներ, այնտեղ այս մանավանդ վերջի տարիներում մեծ մասը տարբեր հիվանդություններ ա ձեռքբերել, որ հիմա տեսնեք այս պահին էլ շենքում այս խոնավությունից դրսում արև է, իսկ ներսում խոնավությունից մարդիկ հիվանդանում են։ Զգեստը պահարանից հագուստահանում են, միատեք կանխում են, եթե արև է լինում, եթե չէ դնում են, եթե տանից պիտի դուրս գան, մի 2 ժամ օդափոխվումը, մի քիչ չորանումը, նոր կարողանում են ընկերներին աճել։ Ոչ առաջին հարկում 5 կա, ոչ 4-րդ հարկում, առաջին հարկում պատերը ճեղքվածք են տվել։ Հիմա ձեր գլխավոր պահանջը այստեղ հավաքվելու միջը։ Դրան գույքագրում հաշվառում անեն, մեզ մեր խնդրի լուծել, մեր խնդիրը, որպեսզի մենք փլուզումներ չունենք, այնա այս պահին իր ամուսինը հիվանդանոցում է, ինսուլտ տարած մարդ է, զայլակի վրա նստած է, ու ինքը այս պահին իր ամուսին հիվանդանոցում գտնվել է, իր որպես ճակատագիր չի ճանաչում։ Այդ մարդիկ արևից կարոտ, օդից կարոտ, նա ոչ մաքուրոտ կա, ոչ ապրանքություն կա, հիվանդանոցում գտնվել է, որպեսզի իր ընտանիքի անձը ամեն մեկ իր ընտանիքի մասին է մտածում։ Ուզում եք, որ գույքագրում անեն ձեզ այլ շենքում բնակարաններ։ Հա, մեր հաշվառեն գույքագրում անեն մեզ, մեր հասանելիքը, մենք ավել բան չենք ուզում, ոչ 10 հատ բնակարան ենք ուզում, ոչ պալատներ ենք ուզում, մենք ուզում ենք մեր հասանելիքը, որպեսզի ես ունեմ 3 հատ անչափահաս երեխա, հաշմանդամ ունեմ տանը, ես ինչպես կարող եմ այդ խոնավության մեջ այդ մարդկանց սպահել, քանի հիվանդություն իմ այդիկի վրա, ու հիմա ես իրան վերել եմ այդտեղ, որ գոնե այս պահին մաքուր օդ շնչի ավելի լավ է, քան թե խոնավության տանը, խոնավ տան մեջ մնա։